Բարիոր բաց հարթակի շրջանակում մենք շարունակում ենք խոսել խնդիրների մասին, որոնք հուզում են կամ պիտի հուզեն մեր հասարակությանը։ Հասարակությունը հիմա բնականաբար կենտրոնացած է նախընտրական շրջանի վրա, տեղի ունեցող իրադարձությունների վրա, քաղաքական ու ոչ այնքան քաղաքական հայտարարությունների վրա։ Մենք ի տարբերություն այսպես ընդհանուր այդ տենդենցի այսօր որոշեցինք խոսել բարեսիրությունից եւ բարեգործությունից, խոսելու ենք Հայաստանի երեխաների առողջության հիմնադրամի հիմնադիր տնօրեն Արմեն Մարտիրոսյանի հետ։ Բարևձեզ, պարոն Մարտիրոսյան, նախշնորհակալություն որ ժամանակ գտաք։ Ու Պակավին նորաբաց հիմնադրամի գործերը թողել եկել եք այստեղ։ Դե սովորաբար հարցնում են, թե ինչպես եղավ, այդ ինչպես եղավ, ես թողնելու եմ մի կողմ, հլը ընթացքում մի գուցե կանդրադառնանք։ Այ ինչու երեխաների, որովհետև սկզբունքորեն այսպես չի, հա, որ այդ հիվանդություններ ունեցող կամ խնդիրներ ունեցող մարդիկ, այսպես հա, համանափակվում են երեխաների մեջ, դուք որոշեցիք, որ հենց երեխաների վրա պիտի կենտրոնացնեք հիմնադրամի աշխատանքը, ինչու։ Շատ լավ, ես եմ շատ շնորհակալ եմ հրավերի համար, ու իրականում նշեցիք, որ հիմնադրամի գործերից այսպես մանեմարել եկել եմ այստեղ, որպեսզի սա հիմնադրամի հետ կապված աշխատանքները, հիմնադրամի հանրենասմայ հետ կապված աշխատանքը, ես այս մասնակի մասեմ համարում եւ շնորհակալ եմ հրավերի համար։ Ինչի կենտրոնացա երեխաների վրա եւ ինչի եմ օգնում երեխաներին հիմնականում, թեպետ մեծ հասակներին էլ հնարավորության դեպքում կարողանում ենք օգտակարներ փարքացում անանման վերջին 3-4 տարիները։ Այս ամբողջ պատմությունը սկսվել է 2010 թվականի հունիսից, երբ որ առաջին անգամ Facebook-ի առաջ դրամավակներ ու երեխայի դեպքեր, փոքրիկ երեխայի դեպքեր, որ ուներ քաղցկեղ, որը բուժում էր Մոսկվայում, Էրիկի դեպքներ հայտնի, որը հետո բուժումը շարունակեց Իսրայելում, ամբողջ համայնքը, այսպես նաև Սյուրքի հայաստանյան համայնքը ամեն հնարավոր աննային արեց, որպեսզի հավաքվի բավարար չափ գումար ու երեխան ստանա բարձրակ բուժում։ Ցավոք երեխան բուժում ստանալուց հետո էլ չապրեց, չկարողացանք օգնել նրան։ Այդ ժամանակ ես գտնվում եմ Վանաձորում, շատ-շատ համեմս փոքրիկ այս դեպքում ներդրում ունեցա ու հասկացա, որ հնարավորություն կա օգնել մարդկանց, հնարավորություն կա մանավանդ սպառակայում, քանի որ երեխաների դեպքերն են ավելի հանրային դառնում երեխաներին, ու կարող եմ օբյեկտիվորեն ասել նաև, քանի որ երեխաների բուժումը առավել արդյունավետ է, առավել այսպես ներդրումը, որպես այդպեսին գումարին այսպես ասած, ավելի այսպես կարելի ասել ներդրումը իրենը ներդրումը համարվում է ամբողջականացված։ Այս դեպքում սկսեցինք 2010 թվականի հունիսից եւ այս տարի ընթացքում հիմնականում, քանի որ դիմել են նաեւ երեխաների դեպքեր հետ կապված, հիմնականում հանրահարչակվում էր երեխաների հետ կապված հարցերը, այսպես ուղղակիորեն եւ անուղղակիորեն սկսեցինք երեխաների հարցերով զբաղվել։ Ես նաեւ չեմ բացառի, որ ինքս էլ գուցե ինչ որ էմոցիոնալ կապվածության առումով, գուցե ինչ որ ամենատարբեր նկատառումներ ձեռնելով հասկացա, որ պետք է զբաղվեմ երեխաներով տարեշ տարիներին, զբաղվում են 3-4 մինչև 5 տարեկան երեխաների հարցերով, հետագայում որովհետև ինչ որ առումով գուցե հեշտ է, ինչ որ առումով գուցե հանրային այսպես ֆիդբեք շատ ավելի արագ է ստացվում, եւ հետագայում բայց հասկացանք, որ պրոֆեսիոնալիզմի հետ մեկտեղ, այդ հմտությունների փորձառության հետ մեկտեղ նաեւ կարողանում ենք այլ ավելի մեծ թվով երեխաներ օգնենք, այլ ավելի մեծ տարիքի երեխաներին օգնենք։ Պարոն Մարտիրոսյան, չեմ ընդհատում, ուղղակի այսպես տեսեք, 10 տարվա ընթացքում դուք հավաքել եք ընդհանուր առմամբ 5 միլիոն ամերիկյան դոլար, այսինքն միջինացված տարեկան 500 000 դոլար։ Եվ բնական է, այդ գումարը ուղղվել է հարյուրավոր, հա, երևի երեխաների թիվ ես չգիտեմ, բայց ենթադրում եմ, որ այդ բավական մեծ գումար է։ Հիմա տեսեք, հարցը այսպեսին է. մարդկա ում չես վստահի մի օր գա տանը կակտուսը ջրի գնա։ Ինչա պետք անել, որպեսզի մարդիկ վստահեն, սկզբունքորեն այն ինչ որ իրենք իրենցից փոկելով են տալիս, այսինքն գումարը ամեն մեկը չի ոչ, հա, ապահովված է, ինք մարդիկ կան, որ վերջին փողն են տալիս։ Այ ինչի այդ մշակույթը, որպես այդպեսին, մեզնում այդքան լուրջ արմատացած չի, օրինակ ասենք եվրոպական երկրներում մի քիչ ավելի այդ crowdfunding-ը կոչվում, հա, այդ ավելի տարածված երևույթ, օրինակ բարթակնում առաջ ինչու։ Տեսեք, ես իրականում այն կարծիքին եմ, որ վերջին մանավանդ 3-4 տարին ընթացքում բավականին զարգացած է հանրային դրամակների, ընդհանրապես մարդասիրական մշակույթը Հայաստանում, դա բոլորի ջանքերի արդյունքով է, արդյունքում է, որ ստացվել է այդ մարդասիրական մշակույթի զարգացումը եւ կայացումը, հա, ես հակված եմ շատ դրան եւ կարող եմ ասել, որ պետք է ցանկացած դրամակ, ցանկացած հանրային դրամակ դա կազմակերպենք մենք, դա մենք կօգնենք։ Իդեպ այդ գումարները մենք չենք տնօրինել ուղղակի այդ դրամակը, դրամակները կազմակերպել են հիմնականում ծնողների հաշվի համար,
հիմնադիրներին հասկանալի պատճառներով եւ մենք փորձել ենք մաքսիմում վերահսկողություն ունենալ եւ մաքսիմ թափանցիկություն ապահովել։ Ձեր հարցի պատասխանը ցանկացած դրամավակ կազմակերպված լինի դա 2011 թվականին, կազմակերպված լինի 17 թե 21 թվականին, փորձել ենք այդ ժամանակվա մեր փորձառությամբ մաքսիմում առավելագույնս թափանցիկ գրագետ եւ ճշգրիտ կազմակերպել։ Ու նաեւ հետագայում պարբերաբար թարմացումներ ենք իրականացնում, թարմացումներ ենք կատարում։ Օրինակի համար, եթե մի երեխայի հասկանացող երեխայի պետք է 100 000 դոլար գումար, ենթադրենք 3 տարի առաջ 4 օրվա մեջ հավաքել ենք այդ գումարը, մենք այդ դրամավակի հետ ֆանդրեյզերի հետ գործիք օգտագործելով փորձել ենք ամբողջական ինֆորմացիա դրամադրել։ Երեխայի հետ կապված խնդիրներ, առողջական խնդիրներ, ուր ա գնալու, ինչի ա գնալու, համտասխան բժշկական փաստաթղթեր, եւ երբ որ արդեն գումար հավաքում ենք, բնականաբար դրա մասին տեղեկ ենք պահում, ցանկացած մեկը, երբ որ ցանկանա որևէ դրամավակի արդյունքներին ծանոթանա եւ գումարային եւ ընթացիկ հարցի հետ կապված կարող է շատ ուղղակիորեն դիմել ինձ կամ չեմ երեխայի ծնողին եւ մենք հնարություն կտանք ամբողջ ծավալով ծանոթանալու, եւ երբ որ երեխան հավաքում է գումարը, հնարություն է ստացվում արդեն Գերմանիա գնալու, օրինակի համար Քյոլնում արդեն բուժումը իրականացում է, սպարբերաբար թարմացումներ եմ կատարում, եւ այս 11 տարիների ընթացքում չի եղել որևէ դեպք, եւ վստահաբար կարող եմ ասել, չի կարող ունել որևէ դեպք, որ ինչ որ առումով մեծ խիստ հերացումներ լինեն։ Այսինքն այս տարիների ընթացքում ընդհանուր առմամբ պրոֆեսիոնալ աշխատանքն է եղել այն գրավականը, որ հնարություն տվել մարդկանց վստահելու, ինձ վստահելու, այն թիմի վստահելու, որ այդ աշխատել եմ, եւ ընդհանրապես այս ոլորտում գործող այլ մարդկանց, փառքասու որ ես մենակ չեմ, շատ տարբեր մարդիկ կան այս ոլորտում գործող, եւ երբ որ պահում ես որոշակի կանոններ, որոշակի այսպես խաղի կանոններ, ու փորձում ես ոչ միայն դու պահել խաղի կանոններ, այլ նաեւ ինչ որ առումով պարտադրել, ինչ որ առումով նաեւ տարածել այլ անձանց գործնեության վրա, որոնք աշխատում են այս ոլորտում, այսինքն ընդհանուր միջազգային ընդունված որոշակի նորմեր կան, որ պետք է պահպանվեն ցանկացած դեպքում, այս պարագայում արդեն մարդասիրական մշակույթի զարգացումը այլ ավելի հասել ինտենսիվ տեմպերով է լինում։ Ես կարող եմ ուրախությամբ հոբարությամբ նաև նշել, որ վերջին 3-4 տարիներին այդ զարգացումը մշակույթի բավականին խորացել է եւ բավականին կայուն հիմքերի վրա է, դրան իհարկե նպաստել են օնլայն գործիքները։ Դա մասին չեն կարող չխոսել, նույն Facebook-ի fundraiser կոչվածը, որը մոտ, եթե չեմ սխալվում, 4-5 տարի է, որ գործում է, դա այդ մշակույթի կայացվածության եւ մշակույթի զարգացվածության մասով բավականին կարեւոր է, որովհետեւ եթե մենք օրինակ 7 տարի առաջ հարաբերակում ենք երեխայի նկար, ինֆորմացիայով, տեքստով եւ հաշվամարներ, չգիտեմ, այնտեղ քարտի տվյալներ եւ այլն, ու բնականաբար հասկանում եք, ինչքան դժվար է, մարդիկ օնլայն բանկինգ էլ չունեն ու չեն կարողանում, գնում են բանկեր, հերթ են կանգնում եւ այլն, հասկանալի պատճառներով այդ գործընթացը կաղում էր եւ մարդկանց կենսակերպ չէր մտնում։ Այս պարագայում վարքյանների հարց է, ցանկած դեպքում, եթե ես ուզում եմ բարեգործական այսպես գործնեությամբ զբաղվեմ կամ մարդասիրական կամ ինքնակերպի մասը ուզում դարձնեմ, ես ինձ պետք է 10-15 վարքյան, ոչ ավելին, այդ ամբողջ կազմակերպելու համար, եւ մեծ հույս ունեմ, որ այդ տենդենսը շարունակվելու է։ Դուք խոսում եք խաղի կանոններից։ Հիմա խաղի կանոնների մեջ նաև մտնում է այսպիսի մի, չգիտեմ, մտայնություն ասեմ, պնդում ասեմ, այ երբ առաջանում են կամ կան այնպիսի հիմնադրամներ, ինչպիսիք ձերն են, միշտ հայտնվում են մարդիկ, ասում են, այ ինչի՞ եք դուք փորձում ձեզնով փոխարինել պետությանը, կամ դուք անում եք պետության գործը, բա ուր է պետությունը։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, այս պարագայում պետության հետ գործակցում պետության համար միգուցե օրինակ ծառայել, պետությանը ուղղորդել որոշակի օրեն, որովհետեւ սկզբունքորեն ունենալով փորձ, պետությունը կարող է այդ փորձը չունենա, օրինակի համար առողջապահության ոլորտը չունենա, սոցը չունենա եւ այլն, եւ այլն, ըստ էության դուք դառնում եք որոշակի օրեն նաեւ ուղենիշ այդ ճանապարհը յուրացնելու համար։ Հիմա այդ գործակցությունը ինչ մակարդակի ու որակի է։ Լսեք, այս տարին ընթացքում ամբողջ գործնեությունը եղել է կետային ինչ-որ առումով, այսինքն տարային օրենքը կազմակերպել, եւ մենք օգնել ենք այն դեպքում, երբ որ պետք է եղել, երբ որ կյանքին վտանգ է սպառնել, սպառնացել երեխային։ Հիմնականում մենք հայտարարում ենք, որ մինչև 10 տարեկան երեխաների բուժումը Հայաստանում պետպատվերի շրջանակներում է, հայտարարում ապնական կառավարության կողմից, բայց շատ դեպքերում դա այդպես չէ։ Որոշ դեպքերում եւ բուժումը Հայաստանում, երեխան երբ որ բուժում է Հայաստանում, նույն քաղաքացիի դեպքում, նյարդաբանական տարբեր խնդիրների դեպքում, հա, բազմաթիվ դեղեր, հետազոտություններ եւ այլ այսպես բաներ կան, որոնք պետության կողմից չեն փակվում, այսպես ասած, պետպատվերի շրջանակներում ծախսերը չեն օգնում։ Եվ այս մասով, եւ այն մասով, երբ որ առողջական շատ ծանր խնդիր է եւ Հայաստանում հնարություն չկա բուժերու երեխային պետք է տեղափոխել աշխարհ առաջատար կլինիկաներ, այս դեպքում նույնպես մենք փորձում ենք կազմակերպել դրամավակները օգնել։ Այս շղթայում, այս ժամանակահատվածում պետության այդ աշխատանքը իրականում տարվել է, բայց ոչ շատ սերտ, եւ այս տարայնորեն կազմակերպված դրամավակները, որոնք փառքաստու արժունավետ են եղել ու հավական երեխաներին օգնել, երեխաների թիվ 4
400-ից ավելին այդ դեպ։ Մենք ինչ ենք հիմնադրամ ստեղծել, ինչ ենք բերել այս կառույցին, հա, կառույցի ժողովրդներում արդեն փորձում են գործել, որպեսզի պետություն եւ մասնավոր հատված այս համագործակցությունը շատ ավելի սերտ լինի, շատ ավելի համագործակցային լինի եւ կարողանանք նպաստել ոլորտի զարգացմանը։ Իսկ սերտության համար ի՞նչն է պակասում, օրենքներն են կիսատ։ Տեսեք, հանրային պետությունը սովորաբար ինքը մեծ հաշվով պատրաստական է լինում, ինքը հայտարարում է ամեն դեպքում։ Ներկայումս մենք աշխատում ենք առողջապահության նախարարության մեր գործընկերների հետ, գնալով պետք է ավելի սերտ տեսնենք բնական համագործակցությունը, եւ այստեղ կարող եմ ասել, որ հասարակական ոլորտի պասիվությունն է շատ դեպքերում խոչընդոտել եւ խնդիր եղել, որպեսզի այլ ավելի լայն տեմպերով զարգանա։ Այն որ պետությունը, այն որ կառավարությունները սկսած, չգիտեմ, իմ գործնեությունը 10 թվականից սկսած, բազմաթիվ թերացումներ ունեցել եւ ներկայումս էլ տարբեր թերացումներ կա, դա մի կողմ, իսկ հանրային ճնշումները, լոբինգը, հասարակական կազմակերպություններ, հիմնադրամներ, այս ոլորտում կարող ուժերը բավարար գործակցություն, փոխգործակցություն չեմ ունեցել եւ բավարար չափ ազդեցություն չեմ ունեցել պետության վրա։ Ես կարող եմ նշել, որ գրեթե բոլոր երկրներում նմանատիպ հիմնադրամներ եւ նմանատիպ նախաձեռնություններ կան։ Ցանկացած առաջատար երկիր նշեք, առողջապահական լուրջ համակարգ ունեցող, այդ երկրներում նույնպես կան նման նախաձեռնություններ, բայց պետք է հասնենք դրան։ Մեր նախաձեռնության, մեր հիմնադրամի նաեւ գործնեության իմաստը որն է, որ ոչ թե մենք շարունակաբար այսպես տասնյակ, հարյուրավոր եւ հազարավոր երեխաների օգնենք, օգնենք նրանց ապրել, այլ նաև ինստիտուցիոնալ փոփոխությունների բարեփոխումների հասնենք։ Օրինակ, եթե մենք հիմա գիտենք, որ Հայաստանում քաղցկեղ ունեցող երեխաները մեծ հաշվով ասենք պետպատվեր է, բայց XY եւ Z դեպքը դա պետպատվեր շնակնեմ չէ, քանի որ թանկարժեք է եւ այլ եւ այլն։ Մենք պետք է ինքներս դաշտում այսպես գործող, ոլորտում գործող խաղացողների եւ ուժերի, կարող ուժերի հետ միասին կարողանանք լոբինգ անել եւ հասնել նրան, որ այդ դեղերը եւ այդ հետազոտությունները, որոնք ես պայն վճարով են իրականացում, նույն City of Smile հիմնադրամի միջոցով են իրականացվում, որ բավականին մեծ աշխատանք է տանում այդ ոլորտում, կատարի պետությունը։ Հիմա մենք գիտենք, որ բավական լուրջ, բավական ծանր իրավիճակում է գտնվում պետությունը, բայց մենք պետք է այդ քաղաքականություն ունենանք, նույն սկսած ֆիլանթրոպիա եւ ընդհանրապես բարեգործության, ընդհանրապես crowdfunding-ները կապած օրեզրությունը, դրամաբանությունը հետեւել նաեւ սկզբունքը հիմա ընդունենք, հետո արդեն երբ հնարավորություն կլինի իրականացնել։ Այդ պետք է սկզբունքները պետք է արդեն իսկ ընդունած լինենք։ Այո, այդ փոխգործակցությունը ժամանակին ասում անձ եւ չգիտեմ պետական պաշտոնյաներ անընդհատ եղել է։ Անընդհատ խոսացել են, քննարկել են, բայց մի բան է, երբ որ ես Արմեն Մարտիրոսյանն եմ, մի բան է, ես մի քանի ինժեների հետ համատեղ եմ դանում, մեկ այլ բան է, որ ես ինստիտուտ ունեմ, արդեն հարթակ ունեմ, որի հոգաբարձությունը խորհրդի նախագահ նույն մեր սիելի ինքեր բեգլան արտակն է, Արցախի պետնախարար, ունենք Board of Trustees-ի մեջ բավականին հեղինակավոր մարդիկ եւ ունենք բազմաթիվ մարդիկ անձինք, որոնք դոնորներ են, որոնք մեզ հետ են ու ուժ են ներկայացնում։ Մի բան է դու անես Արմեն Մարտիրոսյան, մի բան է դու անես հիմնադրամի որպես ղեկավար։ Այստեղ շատ կարեւոր է փոխգործակցությունը եւ ոլորտային ուսումնասիրությունները։ Մենք շարունակաբար աշխատում ենք այդ ոլորտում եւ օրենսդրական մակարդակում, նույն հարկային օրենսդրության, բարեգործության մասնորենք եւ այլ օրենսդրական հարցերում փորձում ենք հետազոտական ծրագրեր իրականացնել եւ հասկանալ որտեղ է այն բացը եւ որտեղ են այն լուրջ հիմնարար խնդիրները, որոնք խոչընդոտում են այս ոլորտի զարգացման, ոչ միայն առողջապահության, այլ նաեւ բարեգործության, մարդասիրական մշակույթի, իսկ այդ բացերը խնդիրները բավականին շատ են։ Մի քիչ քաղաքական հարց կարող է դա ստացվի, տեսեք, այստեղ խնդիր կա, որովհետեւ որպես կանոն բարեգործությունը այն ոլորտն է, որտեղ չեմ ասում բոլորը բնականաբար, բայց անընդհատ փորձում են մտնել այդ աֆյորաների սիրահարները, որոնք բարեգործության անվան տակ իրականում կոմերցիոն գործունեություն են ցավալում եւ այլն, ու սկզբունքորեն ամենաշատը իրենք են հենց խոսում այն մասին, որ այ պիտի բարեգործությունը հարկային դաշտից դուրս բերվի կամ պիտի նվազեցվի հարկային շեմը եւ այլն, եւ այլն, ու սկզբունքորեն երբ ամեն անգամ երբ պարզվում է, որ նմանատիպ մի հա մախինացիա է ասենք իրականացվել, պետությունը բնականաբար ասում է, չէ, եղբայր, ես դրան պատրաստ չեմ, որովհետեւ սրա անվանտակ այս են տանելու, այդ է խնդիր կա։ Շատ ճիշտ եք նշում, տեսեք, պետական տարբեր բաշխատրանցից հետ խոսալու ժամանակ ոլորտներն պատասխանատուներ նույն կառավարությունը այդ նույն օրինակն են վերում իրականում, ու որը հինազուրկ չէ բնականաբար, դա կյանքի լինելու իրավունք ունի, ընդհանրապես արկայությունը դրա փաստը կա, բայց տեսեք, շատ երկրներ, տարբեր երկրներ, որոնք այս ոլորտում արդեն բավական լուրջ փորձառություն են, դրա միջով անցել են, իհարկե մշակութային տարբերություն կա, այսպես մտածելակերպի տարբերություն կա, բայց եթե մենք ջանք չգործադրենք, եթե մենք ինքներս միջազգային փորձ ուսումնասիրենք, չհասկանանք որտեղ ինչ փորձառություն կա, ինչ փորձառություն կարելի հաշվի առնելով այստեղ առանձնատկությունները տեղայնացնել, մենք չենք ախաջացություն ունենալ։ Այդ խնդիրը ռեալ կա եւ քաղաքական առումով, ոչ քաղաքական, այլ տարբեր նկատառումներով մարդիկ շարկում են եւ մարդիկ կարող են այո հարկեր խուսափելու համար զուտ
ինչ-որ պլաններ, սխեմաներ գործարկել, բայց դա մեջ պետք է կանգնեցնի, որպեսզի մենք միջազգային լավագույն փորձ ուսումնասիրենք, մենք ինքներս ուսումնասիրենք եւ պետությանը աջակցենք, որպեսզի այդ փորձը համադրելով այստեղի առանձնատկությունները ի կատարածի եւ ներդնի։ Այլապես զարգացում չի կարող ունել։ Եթե ես հիմա գնում եմ տարբեր բիզնեսների ղեկավարների սեփական տեղի հանդիպումների, իրենք մեզ զուտ օգնում են եւ օգներ են տարիներ շարունակ մի պատճառով։ Արմեն ասում, վստահում ենք մենք իրան կամ երեխա է, առողջական ծանր խնդիր ունի, $500 1000 եւ այլ։ Պետք է ինստիտուցիոնալ հիմքերի վրա դնենք մենք, այո։ Ինչի պետք է մենք հիմա մտածենք, իհարկե դա անկախ ամենից ենք մտածում, բայց ինչի պետք է խորապես մտածենք, որ Ամերիկայի միացյալ նահանգներում ունենանք հիմնադրամ, Ֆրանսիայում ունենանք հիմնադրամ, Գերմանիա, այսինքն ինչի մենք պետք է այսպես ծավալենք, որովհետև այնտեղ կա այդ հնարավորությունները, ռեսուրսները, իսկ Հայաստանում չկա։ Եթե Հայաստան հնարավորություն տանք, հավանաբար այսպես մեր գործունեությունը շատ ավելի էֆեկտիվ կլինի։ Շնորհակալություն զրույցի համար, հիշեցնում եմ, որ այսօր մենք զրուցում էինք Հայաստանի երեխաների առողջության հիմնադրամի հիմնադիր տնօրեն Արմեն Մարտիրոսյանի հետ, մեկ անգամ էլ շնորհակալություն հրավերն ունելու համար, իսկ մենք շարունակենք հանդիպել որոշակի հաջողությամբ եւ խոսել բոլոր այն խնդիրների մասին, որոնք ուզում են մեր հասարակությանը առաջ։